քանի որ տարբեր գործիչներ, տարբեր ռակուրսներից մոտեցան այս Արցախի խնդրին։ Կուզեի, քանի որ հայակվեն ի նպաստ Արցախի նախաձեռնությունը, նաև օրենսդրական, կուզեի նաև դրա կարևորության մասին հենց այսօրվա անկախության օրվա հետ կապելու։ Այն ես առիթ ունեցել եմ, երբ որ գործընթացը գնում էր, ասեն եւ նույն մտքին եմ։ Հայակվեն իրականում նա մասին չի, որ հայը ինքը իրեն ասի, վայ օրենքով արգելված է սենց բան, որովհետև դա օրենքով արգելված է, միակ գաղափարը լինելու է, թե եթե խախտես օրենքը, ինչ պատիժ է հասնելու, բայց հայակվեի իրական արժեքը դա աշխարհին ասելն է, որ հայազգը չի պատրաստվում ընդունի, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, եւ պատրաստ է միջևերջ պայքարել Արցախը հայկական պահելու եւ մեր միասնական հայրենիքը վերականգնելու։ Հոգուստան այս օրերին չեն դադարում Եվրամիությունից մինչել խիզախ զիջումների մասին հորդորներ օջել։ Մենք տեղ ունենք արդեն, ինչքան ունենք զիջելու տեղ։ Գիտեք, ամենահետաքրքիրը նա է, որ արդեն եղել են պատասխաններ պետական մարմնից, բայց ամենահետաքրքիրը, եթե չեմ սխալվում, երեք գործող ազգային ժողովի նախագահն էր, ոնց որ թե ասեց, երկերեսային քաղաքականություն է եւ այլն։ Մենք արդեն ժամանակն է, որ պետք է հասկանանք, որ ցանկացած երկրի, հատկապես միջազգային կառույցները, միայն սեփական շահերով են առաջնորդվում։ Հիմա միգուցե իրանց համար խիզախ զիջումը հանուն իրանց համար ինչի՞, որ Բրյուսելում հանգիստ նստի ապրի, նենց էլ ապրում է։ Մենք միշտ պետք է առաջնորդվենք մեր սեփական շահերից։ Ամենս որ չգիտեմ, թե Բրյուսելից ոնց է երևում, Մոսկվայից ոնց է երևում, Վաշինգտոնից ոնց է, Պեկինից ոնց է երևում, կամ որևէ այլ երկրի մայրաքաղաքից, մենք ամեն ինչին պետք է նայենք, թե ոնց է երևում Երևանից եւ Ստեփանակերտից։ Ստեփանակերտը այսօր հավասարազոր մայրաքաղաք պետք է ընկալվի ցանկացած հայ կողմից, ինչպես Երևանը, եւ Ստեփանակերտից չի երևում, որ տեղ որևէ հնարավորություն կա, վստահ եմ, որ Երևանից էլ չի երևում, որովհետեւ ցանկացած հային, որ հարցնում ես առնվազն բոլոր հարցումներով, ասում են, որ ոչ, Արցախը երբևէ պետք է չլինի Ադրբեջան, կամ 97% են ասում։ Վստահ եմ, որ եթե մենք պարզապես այդ քաղաքական ճիշտ խոսքը հնչի, բոլորն են ասելու։ Նույնիսկ այսօրվա այն ովքեր որ չեն էլ կարողանում միգուցե դիվանագիտորեն այդպեսի արտաս բառ արտասանեն, հատկապես այդ հակառակ արտասանողներն էլ հետո նորից նստում, ասում են, չէ, բաց է մյուս կողմը երկերեսայինն է։ Ինչ են չէ արտասանում, որ դե պետք է սենց ճանաչենք, իսկ երեք ինչ էին ասում։ Այն այսօր եկեք մի բան ասենք, Շարլ Միշելներն էլ են գալու գնան իրանց շահերով, Բլինկեններն էլ են գալու գնան, ոչ թե շուտ Լավրովներն էլ են գալու գնան, մեզ ամբողջը պետք է մնա, իսկ մենք ինչ ենք անում, ոնց հայաց։ Միջանցքին ամի սեփակ է, եւ սա այդպես առիթ է նաեւ հնարավորություն Ադրբեջանի համար աղդամի ճանապարհի մասին անընդհատ խոսում։ Շարլ Միշելն է երեք հայտարարել, որ աղդամի ճանապարհը լավ կլինի, որ բացվի, եւ այլն, որը պետք է լինի Արցախցու արձագանքը այս հայտարարություններին։ Արցախցու խոսքն է կարևոր, Արցախցին ասում է, չեմ կարա բացեմ, ես ինքս լավ գիտակցում եմ, որ դա բացելը նշանակում է այս նույնիսկ այս կետում, որտեղ մենք կանգնած հարցազրույց ենք տալիս, այս կետի անվտանգության դուռը մենք բացում ենք ճշնամու համար։ Ամենուր եկեք մի կողմ դնենք, էլի նորից եմ ասում, Շարլ Միշելները իրենց շահերից միգուցե եւ ամեն, Բրյուսելը կարող է առևտրի խնդիրներ ունի, ուզում է Ադրբեջանի հետ բանակցի ավելի մաչելի գնով ռուսական գազը գնի, եթե իրենց շահերը սպասարկենք, թե մեր ազգային շահերը։ Ամենուր եկեք մենք առաջնորդենք մեր արցախցիների կամքով եւ որոշմամբ, ինչպես նաեւ եւ մենք բոլորս կարողանանք լավ գիտակցել բոլոր մեր երկրի արժեք կանգնած մարտահրավերները եւ չանենք քայլեր, որոնց համար հետո մեր գալիք սերունդը ավելի դժվար իրավիճակում է ստիպած ընելու պայքարի հանուն Հայաստանի պահպանման։ Արցախի նախագահի փոփոխությունը ինչ փոփոխություններ առաջացնի Արցախների դուրը բացել, որից հուսամ, որ Արցախում կօգտվեն։ Ցանկացած փոփոխություն հնարավորությունների դուրը բացում, կամ գիտակցված միակամ ազգային բոլորս միասին կարողանում ենք օգտվել, միասնական որոշում կայացնել եւ գնալ առաջ, կամ եթե ամեն ինչ վատը լինի, ինչ ասեմ, ում ենք մեղադրելու, մեր հնարությունը մենք պետք է օգտագործենք այսօրվա դրությամբ։ Փոփոխությունը եղել որտեղ, եթե կնպաստեն, որ կարողանան գտնեն ավելի կոնսենսուսային տեխնացու եւ տանեն առաջ, մենք բոլորս պետք է ընդունենք եւ պատրաստ ենք իր կողքը կանգնել միասնական բոլոր մեր արցախցիների հետ պայքարը շարունակել Երևանում, Վաշինգտոնում, Մոսկվայում, աշխարհով մեկ սփռված բոլոր 10 միլիոն հայերը ամեկը իր կետում։